Ուկրաինայի նախագահ Զելենսկին հայտարարություն է արել, որով իսկական սկանդալ է առաջացրել ՆԱՏՕ-ում։ Նա նշել է՝ տվյալը, որը իրենք պատերազմ չեն ուզում եւ որոշ երկրներ արևմուտքից փորձում են այնպես ձևակերպել իրավիճակը, որ Ուկրաինան իրենց համար խայծ է եւ օգտագործում են Ուկրաինան իրենց ցանկություններով։ Մի խոսքով Զելենսկին ցանկացել է ասել կամ հասկացնել հետեւյալը, որ դուք ռուսների դեմ ուզում եք պատերազմել, բայց այդ պատերազմը ուզում եք սկսել Ուկրաինայի խնդիրը ռուսներին օգտագործելով։ Իրականում սա մի բան է, որը երկար ժամանակ Զելենսկին փորձում էին հասկացնել, ինքը չէր հասկանում եւ ուտում էր բոլոր այն կտերը, որոնք գալիս էին արևմուտքից։ Արևմուտքը անհասկանալի է համարում Զելենսկիի այս հայտարարությունը։ Հիշեցնենք, Ուկրաինայի նախագահ Զելենսկին սկանդալային հայտարարություններ է անում, որը նրա վրա շատ վատ անդրադարձ է ունենալու։ Ադրբեջանցի զինծառայող է անհետ կորել Քարվաճառում։ Քարվաճառի տարածքում եղանակային պայմանների կտրուկ փոփոխության եւ ձնաբքի պատճառով ադրբեջանական բանակի 4 զինծառայողներ՝ ավագ լեյտենանտ Բագիրով Ֆուադ Ալլահվերդի օղլուն, կրտսեր սերժանտ Հուսեյնով Ջավադ Ռաուֆ օղլուն, զինծառայող Հուսեյնով Մաշալարովշանը օղլուն եւ զինծառայող Քերիմով Յասին Յավեր օղլուն կորցրել են իրենց կողմ նորոշումը տարածքում եւ կորել։ Այս մասին հայտնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Զինծառայողներին որոնելու նպատակով շտաբ օպերացիա է սկսվել։ Հունվարի 29-ի առավոտյան որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են կրտսեր սերժանտ Ջ Հուսեյնովը եւ զինծառայողներ Մ Հուսեյնովը եւ Յ Քերիմովը։ Նրանք տեղափոխվել են զինվորական հոսպիտալ, այնուհետև տեղափոխվել բժիշկների հսկողության տակ։ Ավակ լեյտենանտ Ֆ Բագիրովի որոնողական աշխատանքները դեռ շարունակվում են, վերջինս չի հայտնաբերվել։ Նյութի աղբյուր Yerevan Times.com։ Հայաստանում սկսել են արտադրել գազ։ Հայաստանում հնարավոր է օրական 1 միլիոն խորանարդ մետր գազ ստանալ։ Գոմաղբից կենսագազ ստանալու կայանների կառուցման փորձեր Հայաստանում արվել են, սակայն դրանք երկար կյանք չեն ունեցել։ Հատկապես ցուրտ ամիսներին կայանները չեն գործել։ Հայաստանում կենսագազի կայանների կառուցմամբ զբաղվող ընկերության ղեկավարը առաջին լուրերի հետ խոսելիս ասել է, որ վստահ է իրենց առաջարկած նոր տեխնոլոգիայով դրանք կարող են աշխատել ամբողջ տարին։ Արտակ Ադամյան այն տեսքն է ստացել, որ մեզ մոտ տարին 12 ամիս անդադար պրոցեսը շարունակվում է, եթե ունես անխափան հումքի մատակարարում, ունես անխափան գազի ելք։ Մեր հաշվարկներով բիոգազի պոտենցիալը Հայաստանում բավականին մեծ է, եթե միայն խոշոր եղջերավոր կենդանիների գոմաղբը վերամշակվի։ Օրական հնարավոր է մինչև 1 միլիոն խորանարդ բիոգազ ստանալ։ 30-ից 50 գլուխ կով ունեցող ֆերմայի գոմաղբից օրական կարելի է ստանալ 30-ից 40 խորանարդ մետր գազ։ 200 կիլոգրամ օրգանական պարարտանյութ հաշվել է ընկերության տնօրենը։ Տնտեսապես արդյունավետ է փոքր կայանների չինական փորձը։ Արտակ Ադամյան. Մենք կարողացել ենք ստանալ այնպիսի կոնցեպտ, որի դեպքում ամենափոքր կայանը կարող է ունենալ մինչև 5 տարի հետ գնում։ Նման կայան հիմա կառուցվում է Գյուլագարակտ ֆերմերի տնտեսությունում, որը անասնաշենքի մոտ նոր ջերմոց է կառուցել անասնակերաճեցնելու համար։ Կենթանուց ստացած ամեն ինչ նորից վերադարձնում են կենթանուն, վերցնելով միայն կաթը։ Անասնապահությունում սա համարվում է տնտեսության փակ շղթա։ Վրույր Այվազյան, ֆերմեր. Մեր շուրջը շատ ռեսուրսներ կան, բայց մենք շատ ժամանակ ոչ թե եղած ռեսուրսները ճիշտ արդյունավետ օգտագործում ենք, այլ սկսում ենք փնտրել ռեսուրսներ եւ սկսում ենք ողոքել դրանց բացակայության մասին։ Վստահ են 15 օր հետո կվ առեն գոմաղբից ստացված առաջին գազը։ Նյութի աղբյուր Yerevan Times.com։ Շատերը չգիտեն, որ նորավանքը կառուցվել է գեղեցիկ, բայց եւ դաժան հուզիչ սիրո պատմության պատճառով։ Անհնար է կարդալ եւ չուզվել։ Slim News-ը ներկայացնում է նորավանքի գեղեցիկ, դաժան եւ հուզիչ սիրո պատմությունը։ Ըստ միջնադարյան պատմիչ Ստեփանոս Օրբելյանի, այստեղ տեղակայված էր ավելի վաղ շրջանի եկեղեցի նորավանքի կառուցումից առաջ։ Տեղը ինքնին նույնիսկ նախաքրիստոնեական ժամանակներում համարվում էր սուրբ։ Նորավանքի կառուցման ընթացքում այստեղ աշխատել է ականավոր միջնադարյան ճարտարապետ Սիրանեսը, ինչպես նաեւ նրա տաղանդավոր աշակերտ, քանդակագործ, նկարիչ եւ ճարտարապետ Մոմիկը։ Նորավանքի վանական համալիրը բաղկացած է Սուրբ Աստված Ածին Դամբարան եկեղեցու, Սուրբ Ստեփանոս Նախավկա եկեղեցուց, նրան արևմուտքից Կից Գավթից Սուրբ Գրիգոր եկեղեցուց, միջնադարյան մատուրների եւ շինությունների մնացորդներից նորակառույց Վանատնից։ Գեղեցիկ եւ տխուր մի լեգենդ կապված նորավանքի հետ։ Ասում են, որ հայտնի ճարտարապետ եւ քանդակագործ Մոմիկը սիրահարվում է Սյունյաց իշխանի երիտասարդ դստերը։ Դժբախտաբար իշխանին ամենևին դուր չի գալիս այն միտքը, որ նա իր դստերը կարող է կնության տալ ճարտարապետին։ Նա Մոմիկին կանչում է իր մոտ եւ հայտարարում, որ իր դստերը կտա կնության միայն մեկ պայմանով՝ վարպետը պետք է կառուցյան նախադեպ գեղեցկության մի եկեղեցի ընդամենը 3 տարվա ընթացքում։ Միևնույն ժամանակ Մոմիկը պետք է աշխատի միայնակ առանց այլ աշխատողների եւ արհեստավորների օգնության։
Հավանաբար իշխանը չէր սպասում, որ մոմիկը կհամաձայնի աշխատել այս պայմանով, բայց վերջինս ընդունում է մարտահրավերը։ 3 տարի վարպետն աշխատում է իր գլուխ գործոցի վրա եւ կառուցում մի գեղեցիկ եկեղեցի։ Երբ վանքը գրեթե պատրաստ էր եւ մնում էր միայն վերջին քարը մշակել եւ տեղադրել եկեղեցու գմբեթին, Դաշան իշխանը չկամենալով կատարել իր խոստումը դավադրություն է նյութում։ Նա իր ծառային ուղարկում է մոմիկի մոտ, որը բարձրանալով եկեղեցու գմբեթին հրում է մեծ ընվարպետին։ Մոմիկն ընկնում է եկեղեցու վերևից, իսկ այդ վերջին չարաբաստիկ քարն էլ ընկնում է անմիջապես ճարտարապետի վրա։ Երբ մարդկանց վերջապես հաջողվում է բարձրացնել քարը վարպետի մարմինը հողին հանձնելու համար, նրանք ականատես են լինում իրական հրաշքի։ Մոմիկի հոգին դրոշմվում է քարե սալիկի վրա, որն էլ իր հերթին վերածվում է մի զարմանահրաշ գեղեցիկ խաչքարի։ Ըստ ավանդության, այս առանձնահատուկ խաչքարը մոմիկի գերեզմանակարն է, գերեզմանը պահպանվել է մինչև օրս։ Իսկ վարպետի մահվան ճշգրիտ տարեթիվը 1333 թվականն է, որը նշված է խաչքարի վրա։ Նյութի աղբյուր, Երևան Times.com։ Ոչ մի գրամ կասկած չեմ ունեցել, որ ՀՀԿ-ն իր անդամներով հանդերձ ոչ թե դեմ է կոնկրետ Նիկոլ Փաշինյանին եւ ոչ թե իրենց իշխանազրկած նոր իշխանությանը, այլ ողջ հայ ազգին ու Հայաստանին։ Այսօր ՀՀԿ-ական պատիվդ ունեմ խմբակցության քարտուղար Մուստաֆա Պապիջանյանը իր քվեարկությամբ փաստեց իմ համոզմունքս։ Ես քեզ հայ ասողի հոր կարկաճը։ Գրառումը կատարել էր Արթուր Միրզոյանը իր Facebook-յան էջում։ Եվ պարոն Ղազանյանը 1-1 սիրում է ցիտել այն պատճառները, որոնց պատճառով ինքը չի 14 անգամ մերժվել է պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովում։ Բայց ես ուզում եմ այստեղ խոսել նաեւ մի շատ կարեւոր բանի մասին, արժանապատվության իրավունքի մասին, որը վերջին շրջանում ու հատկապես ինտերնետի ու այս մեդիայի խիստ զարգացման ու լայն տարածման շրջանում ամենաշատն է խախտվում։ Ես ուզում եմ խոսել այն մասին, որ իմ շատ թիմակիցների, նրանց ընտանիքների, Հայաստանում գործող հասարակական կազմակերպությունների տարբեր աշխատակիցների արժանապատվության իրավունքը գրեթե ամեն օր խախտվել է 2018-ից ի վեր։ Երբ նրանց մեղադրել են ինչ-որ մի հիմնադրամից գումարներ ստանալու միջոցով Հայաստանը քանդելու կամ նմանատիպ այլ վարքագծի մեջ, ինձ էլ են մեղադրել դրանում, թեև ես այդ նշված հիմնադրամի եւ անձամբ պարոն Սորոսի հետ ընդհանրապես ոչ մի կապ չունեմ, նա հիմնադրամի հետ է կապ չունեմ։ Խնդիրն այն է, որ այդ մարդկանց մեղադրել են հիմնականում մարդիկ, օրինակ այս խմբակցության անդամները, ովքեր որ սնվել են այդ հիմնադրամից, նույն ինքը պարոն Անդրանիկ Թևանյանը, ով 2009 թվականին իր Թևանյան ՍՊ կազմակերպության բաց հասարակությունների հիմնադրամից ստացել է 14,260 ԱՄՆ դոլար։ Ես բնավ չեմ ասում, որ վատ է արել։ Ես ընդամենը խոսում եմ պարզ երեսպաշտության մասին, որ մարդիկ ընդամենը փորձում ու մատի փաթաթան են սարքում մի հասարակական կազմակերպության անուն, որից իրենք որ սնվել են, որից իրենց գրպանը գումար է մտել, ու փորձում են դա որպես պիտակ նետել մարդկանց վրա, թիրախավորելով նրանց արժանապատվությունը։ Եվ ամենավերջում ես ուզում եմ հակադարձել Տիկին Քյուրեղյանին, որտեվ Տիկին Քյուրեղյանը այստեղ հայտ է ներկայացնում մի նոր մաթեմատիկա հայտնաբերելու, հայտնագործելու կամ մաթեմատիկայի բնագավառում Նոբելյան մրցանակի արժանանալու։ Որտեվ իմ իմացած մաթեմատիկայով ես այս թուղթը կթողնեմ այստեղ, եթե ինչ-որ մեկը կփորձի վիճարկել, խնդրեմ, թող գա։ Հայաստանի Հանրապետությունում թիմ ընտրություններ են անցկացվել դեկտեմբերի 5-ին, վերջացնում եմ, 36 համայնքներում։ 36 համայնքներից 35-ում ԿՊ-ն առաջադրել է իր թեկնածուին։ Այդ 35 համայնքներում ԿՊ-ն հավաքել է ընդհանուր 50.97%։